Վերջին տարիներին Հայաստանում զարգացման ուղություններ են մշակվում բոլոր մարզաձևերի համար, այդ թվում խաղային։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի հետևողական աշխատանքի շնորհիվ բասկետբոլում մենք արդենիս տեսանելի հաջողություններ արձանագրել ենք։ Մեր պատանեկան ու մեծահասակների հավաքականները չեմպիոնական տիտղոսներ են նվաճել եվրոպական տարբեր դիվիզիոնների առաջնություններում։ Այժմ ծրագրեր են մշակվում Հայաստանում վոլեյբոլը զարգացնելու ուղղությամբ։ Անկասկած կառուցողական աշխատանքներում մեծ դեր ունեն նաև պաշտոնական հանդիպումները։ Եվ ահա Հայաստանում վոլեյբոլի զարգացման ուղղությունները ավելի նպատակային դարձնելու համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է Եվրոպայի վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահ Ալեքսանդր Բորիչիչին ու Եվրոպայի վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահության անդամ Ստեսլավ Բարաջին։ Ողջունելով հյուրերին, ՀԱՕԿ նախագահան նշում է, որ Հայաստանում մեծ աշխատանք է կատարվում հատկապես խորհրդային միության փլուզումից հետո անկում ապրած մարզաձևերում ավանդույթները վերականգնելու ուղղությամբ։ Չինը մենք Հայաստանում դա կազմակերպել։ Քանի որ դա մեր գործն է, because it's our opportunity, երևի ենք նկատում են, որ արդեն Հայաստանում ասենք տարբեր սպորտաձևեր, տարբեր ոլորտներում որոշի զարգացում կա, հաղթանակներ կա, աճ կա, հետաքրքրություն կա, եւ շատ շնորհակալ ենք, որ ենք հարգել են այսօր այստեղ են Հայաստանում են, ուզում ասել օլիմպիական կոմիտեանը, որ ցանկացած ծրագիր մենք պատրաստական ենք միասնական ամենաբարձր մակարդակով իրականացում դարձնել։ Եվրոպայի ֆեդերացիայի նախագահ Ալեքսանդր Բորիչիչը նշեց, որ տեղյակ են, թե ինչպիսի մեծածավալ աշխատանք է կատարվում մեր երկրում եւ իրենք պատրաստ են նոր ծրագրեր իրականացնել Հայաստանում։ Հարգելի պարոն Ծառուկյան, մենք գիտենք, թե սպորտի զարգացման համար ինչպիսի մեծածավալ աշխատանք եք կատարում դուք Հայաստանում։ Տեղյակ ենք նաև, որ ձեր անձնական միջոցներով Հայաստանում կառուցվել է տարածաշրջանում նմանը չունեցող օլիմպիական ավան։ Մենք ցանկություն ունենք գործակցել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի հետ եւ ունենք վոլեյբոլի զարգացման եւ մասսայականացման հստակ ծրագիր, այդ թվում նաեւ դպրոցականների շրջանում։ Շատ շնորհակալ ենք ձեզ, որ պատրաստակամություն հայտնեցիք լինել մեր կողքին եւ ցուցաբերել ձեր աջակցությունը։ Բոլորներ գիտեն, որ մեր խոսքը գործ է, դա մեր աշխատանքն է, որ մենք պետք է մեր, ասեմ թե երիտասարդության համար դա կազմակերպենք, որ նրանք զբաղմունք ունենան, հետաքրքրություն ունենան, կարողանան մասնակցել, հիմնը հնչեցնել, դրոշը բարձրացնել և մենք կարողանան զբաղմունք ունենալ փողոցից կտրվելու, զբաղմունքը լինի սպորտը, առողջ ապրելակերպ, որը դա հիմնական մենք դրանով զբաղվում ենք և մեր գործը իր արդյունքը տալիս է։ Ալեքսանդր Բորիչիչը ՀԱՕԿ նախագահին հանձնեց նաև Եվրոպայի վոլեյբոլի ֆեդերացիայի խորհրդանշական հուշանվեր։ Իդեպ, այս տարի Հայաստանում առաջին անգամ անցկացվել է լողափնյա վոլեյբոլի արևելյան Եվրոպայի տղամարդկանց առաջնությունը, որին մասնակցել են թիմեր Ռուսաստանից, Բելարուսից, Ուկրաինայից, Վրաստանից, Լիտվայից, Իսրայելից և Լեհաստանից։ Գագիկ Ծառուկյանի և Եվրոպայի վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահ Ալեքսանդր Բորիչիչի պայմանավորվածության համաձայն առաջիկայում Հայաստանում կանցկացվեն ավելի բարձր կարգի միջազգային մրցաշարեր, ինչը կնպաստի մարզաձևի զարգացմանն ու մասսայականացմանը։ Առաջիկայում գործակցության ընդլայնման նախնական պայմանավորվածությամբ կողմերը հրաժեշտ են տալիս միմյանց։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։